Վենեսուելայի շուրջ զարգացումներին պետք է հետևել սառնասրտորեն, բայց առանց ավելորդ ինքնախաբեության։ Ամեն օր պետք է հիշել մի պարզ ճշմարտություն. անվտանգությունը չի կառուցվում բարի խոսքերով, գեղեցիկ ստորագրություններով կամ ռազմավարական գործընկերություն կոչվող դեկլարացիաներով, հայտարարություններով։ Երբ ճգնաժամը վրա է հասնում, ոչ մի թուղթ քեզ չի օգնի։ Օգնել կարող է միայն ներսից ուժեղ ինստիտուտներով պետությունը։ Առաջին հենարանը լեգիտիմությունն է, ժողովրդի վստահությունը, ընտրությամբ ստացած մանդատը, օրենքի գերակայությունը, հաշվետվողական եւ ամենակարեւորը թափանցիկ իշխանությունը։ Երբ սա չկա, պետությունը ներսից դառնում է փխրուն, ցանկացած խնդիր, տնտեսական անկում, հանցավորություն, փողի սղություն մի օր անխուսափելիորեն դառնում է արտաքին ճնշման գործիք, լծակ։ Երկրորդ հենարանը իհարկե տնտեսությունն է։ Աղքատ ու կախյալ պետությանը միշտ հեշտ է ճնշել, առնել, շանտաժի ենթարկել։ Եվ երրորդը իհարկե գործընկերներն են, որոնք ոչ թե պահի թելադրանքով են դարձել գործընկեր, այլ արժեքների վրա։ Մեզ պետք են կապեր, որտեղ կան հստակ կանոններ, փոխադարձ պարտավորություններ ու պատասխանատվություն, որպեսզի առաջին վտանգի պահին հարաբերությունը չցրվի ուղղակի լուսանկարի ու կարգախոսի նման։ Վենեսուելան հենց սա է ցույց տալիս. երբ ներսից թուլանում ես, դրսից են սկսում որոշել քո ճակատագիրը։ Խաղաղությունը չի նվիրաբերվում հայտարարությամբ, խաղաղությունը պահվում է ուժեղ պետությամբ, օրենքով, վստահությամբ, մրցունակ տնտեսությամբ ու պարտավորություն ենթադրող դաշնակցային հարաբերություններով, որպեսզի վաղը մեր ճակատագիրը չդառնա թիվ ուրիշների հաշվարկներում, այլ մնա մեր ձեռքում՝ Երևանում։